Վերջին 1-2 շաբաթվա ընթացքում Ադրբեջանը նկատելի ակտիվություն է ցուցաբերում Հայաստանի սահմանին, և Հայաստանի քաղաքական ու վերլուծական շրջանակներում լուրջ կասկածներ են հնչում առ այն, որ ադրբեջանական կողմի վերջին սադրանքները քաղաքական դրդապատճառներ ունեն։ Ցավոք, ադրբեջանական զինուժի այս սադրանքները կրկին հանգեցրել են մարդկային կորուստների։ Նախ, սույն թվականի մարտի 6-ին հայտնի դարձավ, որ նույն օրը վաղ առավոտյան ադրբեջանցի զինծառայողները դիվերսիոն ներթափանցման փորձ են ձեռնարկել Հայաստանի Հանրապետության սահմանի հյուսիս-արևելյան հատվածում տեղակայված դիրքերից մեկի ուղղությամբ, սակայն հայկական զինուժի դիրքապահ անձնակազմի գործողությունների շնորհիվ հակառակորդը կորուստներ տալով հետ է շպրտվել դեպի իր ելման դիրքը։ Մարտի 10-ին Հայաստան-Ադրբեջան սահմանի արդեն հարավ-արևմտյան Նախիջևանյան հատվածում հակառակորդի կրակոցից զոհվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պայմանագրային զինծառայող Զոհրաբ Սիանոսյանը։ Իսկ ուրբաթ օրը մարտի 13-ին, ինչպես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նորանշանակ մամուլի խոսնակն է հայտնել, հակառակորդը գնդացրով կրակ է վարել Իջևանի սահմանին տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ, բայց հայկական կողմը պատասխան կրակոցներով լրացրել է հակառակորդին։ Ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը կարծում է, որ Հայաստանի սահմանների վրա կրակող Ադրբեջանն իրականում կրակում է ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն և Ռուսաստանի ուղղությամբ։ Սա ավելի շատ վերաբերում է ՀԱՊԿ-ին և Ռուսաստանին և այս կառույցի հեղինակությանը, քան Հայաստանին։ Վստահաբար ասեմ, Հայաստանն իր հարցերը կլուծի, ասել է պատգամավորը։ Նախկինում էլ էին իհարկե եղել դեպքեր, երբ Ադրբեջանի ռազմական սադրանքները ոչ թե Ղարաբաղյան գոտում, այլ հենց Հայաստանի Հանրապետության սահմանին առերևույթ ուղղված են եղել Հայաստանի և ՀԱՊԿ-ի կամ Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունների վատթարացմանը։ Օրինակ 2016 թվականի դեկտեմբերի վերջին իրականացված դիվերսիոն հարձակումը, որն ուղղակիորեն կապվեց ՀԱՊԿ-ում տիրող ճգնաժամի հետ։ Բայց կան նաև տեսակետներ առ այն, որ Ադրբեջանի վերջին գործողությունները կարող են կապված լինել քաղաքական այլ հարցերի, մասնավորապես Հայաստանի ներքաղաքական զարգացումների և սույն թվականի ապրիլի 5-ին նախատեսված սահմանադրական հանրաքվեի և Արցախում մարտի 31-ին կայանալիք համապետական ընտրությունների հետ։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Էդվարդ Անտինյանը։ Պարոն Անտինյան, ադրբեջանական կողմի այս գործողություններում քաղաքական ենթատեքստեր կամ քաղաքական դրդապատճառներ տեսնում եք, սա կարող է կապված լինել ՀԱՊԿ-ի և հայ-ռուսական հարաբերությունների կամ գուցե Հայաստանի ներքաղաքական զարգացումների, Արցախի ընտրությունների հետ։ Նախ կուզեի մեր հայրենակիցների ուշադրությունը դարձնել նաև այն հարցի վրա, որ Արցախում կայանալիք նախագահական ընտրությունների քարոզ արշավի ընթացքում թեկնածուներից մեկը բավական կոշտ գնահատականներ է տալիս թե Հայաստանի ղեկավարությանը, թե նաև փորձում է Հայաստանի ղեկավարությանը մեղադրել, որ իրենց դիրքորոշումն է Արցախի հարցում ապակառուցողական, որի պատճառով կարող է պատերազմ սկսվել։ Խոսքը վերաբերում է Վիտալի Բալասանյանին, որն իրեն իրավունք է վերապահել ասելու, թե մենք լինելու ենք իշխանությունների համար զսպող օղակ։ Փաշինյանն ապրիլի 1-ին ինչ շնորհավորելու է որպես Արցախի Հանրապետության նախագահ։ Իսկ հիմա քննարկենք, որքանով է դա արժանահավատ։ Հավանականությունը, որ Արցախում մարտի 31-ին կայանալիք ընտրությունները կավարտվեն մեկ փուլով, որպեսզի հաղթողին Նիկոլ Փաշինյանը շնորհավորի ապրիլի 1-ին, շատ փոքր է։ Եթե ընտրություններն ավարտվեն մեկ փուլով, ապա հավանականությունը, որ հաղթողը կլինի Վիտալի Բալասանյանը, այլ ոչ թե նրա մրցակիցներից որևէ մեկը, դարձյալ շատ փոքր է։ Եթե անգամ դիտարկենք, որ Բալասանյանը երկրորդ փուլով անցնի, ապա անգամ այդ պարագայում հավանականությունը, որ պարտված թեկնածուները կհամախմբվեն երկրորդ փուլ անցած Բալասանյանի շուրջ, նույնպես փոքր է։ Ուստի անենք եզրակացություն, հավանականությունը, որ Վիտալի Բալասանյանը կդառնա Արցախի նախագահ, հավասար է 0-ի, և եթե նա վստահորեն պնդում է, որ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 1-ին իրեն կշնորհավորի որպես նախագահի, կարելի է դիտարկել որպես ապրիլ 1-յան կատակ։ Մեկ այլ հարցազրույցում նա պնդում էր, թե չի հավատում, որ Սերժ Սարգսյանը հող հանձնող է և այլն և այլն։ Մենք սա նույնպես հիշում ենք, բայց այս դեպքում հարց է առաջանում, նա այնքան է հավատում Սերժ Սարգսյանին, որ չի հավատում անգամ նրա հայտարարություններին։ Ինչու եմ ասում այս ամենը։ Ասում են, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականության պատճառով կարող է պատերազմ սկսվել։
Ժամանակին, երբ սահմանային լարվածություն էր լինում եւ լինում էին դիվերսիոն ներթափանցման փորձեր կամ կրակոցներ մեր սահմանին, Ադրբեջանը ստուգում էր մեր սահմանների ամրությունը, որպեսզի գտներ թույլ տեղը եւ հարձակվեր։ Այսօր, երբ կրակում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի սահմանին եւ դիվերսիոն ներթափանցման փորձեր են անում, նրանք ստուգում են ոչ միայն մեր սահմանների, այլև Հայաստանի իշխանությունների ներքին ամրությունը։ Ուզում են իմանալ, եթե իրենք հարձակվեն, Հայաստանի նախկին իշխանության ուժերը կօգտագործեն առիթը մեղքը գցելու Փաշինյանի վրա, թեկուզ Հայաստանը տարածք կորցնի, բայց նրան ասեն, որ քո մեղքով պատերազմ սկսվեց եւ գեներալի տետը ուժային կառույցները քեզ չեն վստահում, այդ առիթն օգտագործեն եւ նրան պաշտոնան կանեն։ Թե ինչքան մարդ այդ ընթացքում կզոհվի, ինչքան տարածք կկորցնենք, դա արդեն հարցի մյուս կողմն է։ Միևնույն է, այդ ամբողջի պատասխանատվությունը գցելու են Նիկոլ Փաշինյանի վրա։ Ուստի ուզում եմ վստահաբար պնդել իմ դիտարկումը, Արցախում տեղի ունեցող ընտրությունների ժամանակ այս լարվածությունը, որ գալիս է Արցախից, կոնկրետ մի թեկնածուի շուրջ նրանք հասկանում են մի բան, որ եթե Վիտալի Բալասանյանը պարտվի Արցախի ընտրություններում, դրանով փակվելու է Հայաստանի Ղարաբաղյան կլանի էջը, որի ենթակայության տակ էր Լեռնային Ղարաբաղը այսքան տարիների ընթացքում։ Նրանք կորցնում են իրենց ազդեցության վերջին շանսը։ Ադրբեջանը նույնպես հասկանում է, որ այսօր Լեռնային Ղարաբաղում մահու կենաց կռիվ է գնում եւ մտածում է, կկարողանա արդյոք այդ առիթից օգտվել թե ոչ։ Ես ասեմ, սահմանային լարվածությունն ինչպիսին էլ լինի, ինչպիսի խուճապային տրամադրություններ փորձեն առաջացնել, ինչ կանխատեսումներ էլ որ անեն, միևնույն է, Ադրբեջանն այսօր պատրաստ չէ պատերազմ սկսելու ոչ միայն այն պատճառով, որ Հայաստանն ունի մահաբեր զենք, որը կարող է կործանել Ադրբեջանը, ոչ միայն այն պատճառով, որ Հայաստանի նոր իշխանությունները լի են վճռականությամբ, ասում են, կհարցակվես, նոր տարածքներ կկործնես։ Դուք կարծում եք, որ ինչպես Փաշինյանը մի անգամ իր հայտնի ելույթի ընթացքում ասաց, Հայաստանում եւ Արցախում կան մարդիկ, կան ուժեր, ովքեր կուզենային դավադիր պատերազմ հրահրել եւ տեղի ունեցածի պատասխանատվությունը գցել Հայաստանի կառավարության վրա։ Կարծում եք, որ իրոք կան նման շրջանակներ, եկեք չմոռանանք, որ այսպիսի հայտարարություն է եղել։ Այո, այդպիսի հայտարարություն եղել է եւ ես կարծում եմ, որ այո, այդպիսի շրջանակներ կան, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանն այսօրվա դրությամբ պատրաստ չէ պատերազմ սկսելու։ Ադրբեջանը միայն մտածում է, կկարողանա արդյոք Հայաստանի ներքին խժդժություններն օգտագործել պատերազմի համար, որովհետև բանակցությունների սեղանին ինքը Փաշինյանից զիջում չի կարող կորզել այն պարզ պատճառով, որ Նիկոլ Փաշինյանն ասել է. «Լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար»։ Եթե նա այդպիսի գիծ է սահմանում, ուրեմն ինքնինչ էլ պայմանավորվի, դա հնարավոր չէ։ Արցախում հիմա ասում են, թե բանակցությունների ընթացքում գծագրեր են անում, քարտեզներ են գծում, որպեսզի ադրբեջանցիներին բերեն, վերաբնակեցնեն։ Ուզում եմ հիշեցնել նորից Արցախի նախագահի թեկնածուին, գեներալ անձնավորությանը, ով չէր հավատում, թե Սերժ Սարգսյանը հող հանձնող է, որ Սերժ Սարգսյանը համաձայնել է ստորագրել Կազանի փաստաթուղթը, եւ մենք այդ ամոթալի իրավիճակից դուրս եկանք միայն այն պատճառով, որ Ադրբեջանը չստորագրեց։ Իսկ այդ փաստաթղթում հստակ ամրագրված էր ոչ միայն 7 շրջանների հանձնելը եւ հայկական բնակցությանն այդ շրջաններից հանելը, այլև համաձայնել էր, որ փախստականները վերադառնան Լեռնային Ղարաբաղ եւ բնակցությունը լինի այն համամասնությամբ, որը եղել է մինչեւ 1988 թվականը։ Իսկ սա ամենավտանգավորն է, որովհետեւ Սերժ Սարգսյանի օրոք ամեն ինչ արվում էր, որպեսզի Լեռնային Ղարաբաղում հայ բնակցությունը չավելանա։ Շատ-շատերը ցանկանում էին Հայաստանից գնալ, Ղարաբաղում ապրել, բայց այնտեղ, սկսած նախագահից մինչև ամենավերջին չինովնիկը, ստեղծում էին բոլոր խոչընդոտները, որպեսզի հայ բնակչությունը չավելանա Արցախում։ Ինչու, որովհետև եթե իրենք պայմանավորվել էին պահպանել 1988 թվականի համամասնությունը եւ մենք կրկնապատկեինք, եռապատկեինք հայ բնակչությունը, ապա այդ համամասնությունը ապահովել հնարավոր չէր լինելու։ Բայց այդ պարտավորությունը Սերժ Սարգսյանն իր վրա վերցրել էր, այս ամենը մենք պիտի համալիր դիտարկենք։ Այս ամբողջ նիվերջո հանգելու է նրան, երբ Արցախցին կանի իր ընտրությունը և չի ընտրի Հայաստանի Ղարաբաղյան կլանի դրածոյին Ղարաբաղում։